Փառք Հիսուսին։ Փառք Տիրոջը։ Ես այսօր ուզում եմ մի խոսք կիսվել ձեր հետ, որի թեման է աղոթք։ Ինչպես աղոթել։ Աշակերտները մի օր եղավ, երբ որ Հիսուսին եկան ասեցին. Տեր, սովորեցնում ես աղոթել։ Ու Հիսուսը տեսնում ենք, որ աշակերտներին սովորեցնում է աղոթել։ Ու հետարքիր է, ինքը սովորեցնում է Հայր մեր աղոթքը։ Ու ես համոզված եմ, որ այսօր շատերս միգուցե ամեն օր կրկնում ենք Հայր մեր աղոթքը, միգուցե ոմանք իրենց քնելուց առաջ ասում են Հայր մեր աղոթքը եւ դրանից հետո պարկում են քնելու։ Ուզում եմ այսօր կիսվեմ ձեր հետ, թե ինչ խորը իմաստ ուներ Հայր մեր աղոթքը։ Իրար հետ կգնանք Աստծո խոսքով ու հետարքիր բաներ կբացահայտենք։ Ես ուզում եմ կարդամ Մատթեոս 6-րդ գլխից 5-ից 8-րդ համարները։ Աստծո խոսքը ասում է. «Եվ երբ որ աղոթք անես, չլինես ինչպես կեղծավորները, որովհետև նրանք սիրում են ժողովարանների մեջ եւ հրապարակների անկյուններում կանգնած աղոթք անել, որ մարդկանց Երևան։ Ճշմարիտն ասում եմ ձեզ, որ նրանք իրենց վարձքը առած են։ Բայց դու երբ որ աղոթք անես, մտիր քո սենյակը եւ դուռը փակած աղոթք արա դեպի քո Հայրը, որ ծածուկումն է։ Եվ քո Հայրը, որ ծածուկ տեղը տեսնում է, հայտնապես կհատուցանի քեզ։ Եվ աղոթք անելիս շատախոս մի լինիր, ինչպես հեթանոսները, որովհետև նրանք կարծում են, թե իրենց շատ խոսելու համար կլսվեն։ Նրանց մի նմանվեք, որովհետև ձեր Հայրը գիտի, թե ինչ բան պետք են ձեզ, ձեր նրանից խնդրելուց առաջ։ Փառք Տիրոջը։ Հիսուսը ստեղ սովորեցնում էր, թե ինչպես պետք է աղոթել, ինչ սրտով պետք է աղոթել, աղոթքը ինչ շարժառիթ պետք է ունենա։ Եվ հենց 5-րդ համարից ասում է, երբ որ աղոթք անես, ստեղ կա մի մեծ գաղտնիք։ Հիսուսը չասեց, եթե աղոթք անես, եթեյու եւ որի մեջ կա մի մեծ տարբերություն։ Եթե Հիսուսը ասեր, եթե աղոթք անես, նշանակում է մենք կարող ենք աղոթք անել, կարող ենք չանել, որովհետև ունենք ցանկություն։ Ցանկություն կա կաղոթենք, եթե ոչ, ուրեմն չէ։ Բայց Հիսուսը ասեց, երբ որ կաղոթես, նշանակում է մենք պետք է աղոթենք։ Ու Հիսուսը սովորեցրեց, թե ինչպես պետք է աղոթենք։ Ու Աստծո խոսքը ցույց է տալիս մեզ, որ աղոթքը ժամանակ է պահանջելու, երբ որ մենք աղոթենք։ Եվ ամենալավ աղոթելու ժամանակը դա ասեմ ձեզ առավոտյան է։ Երբ որ դու քնից արթնանում ես ու թարմ ես, եւ քո քունը չի տանում, որովհետեւ շատ ժամանակ երեկոյան, երբ որ մենք փորձում ենք աղոթել, արդեն հոգնած, մեր քունն է տանում, այս աշխարհի հոգսերը, ամեն ժամանակ մտածում ես այս գործը մնաց, այն գործը մնաց, իսկ առավոտանց դու թարմ, արթուն եւ զարթուն ես։ Ու ժամանակը ամենալավ դա առավոտյան աղոթելն է։ Սաղմոս 119:147-ում Աստծո խոսքը ասում է. «Կանուխ գալիս եմ արշալույսին եւ աղաղակում, ես քո խոսքին հուսացի»։ Մեկ ուրիշ Սաղմոս 5-ում ասում է. «Տեր, առավոտանց լսիր իմ ձայնը, առավոտանց պատրաստ կլինեմ քեզ համար ու կսպասեմ»։ Ու երբ որ նայում ենք Աստծո խոսքը, նայում ենք, թե Հիսուսը ինչպես վարվեց, Հիսուսը շատ անգամ աղոթում էր առավոտյանց։ Մարկոս 1:35-ում ասում է. «Եվ լուսածագին առավոտ կանուխ վեր կացավ, դուրս գնաց մի անապատ տեղ եւ աղոթք էր անում»։ Երբ որ նայում ենք Հիսուսի կյանքը, տեսնում ենք, որ նա աղոթք էր անում ու առավոտյան էր աղոթք անում։ Գիտեմ, որ դա շատ դժվար բան է, շատերիս համար դժվար է, որովհետև գործի ենք, բայց ասեմ ամենաէֆեկտիվ ու ամենալավ ժամանակը դա առավոտյան աղոթելն է։ Ես իմ կյանքում վերապրել եմ դա։ Եվ մենք շատ ժամանակ կարծում ենք, որ աղոթքը դա ժամանակի կորուստ չի։ Սիրելիներս, ասեմ ձեզ, որ աղոթքով մենք ժամանակ ենք շահում, ոչ թե ժամանակ ենք կորցնում։ Այն ժամանակը, որ դու տրամադրում ես աղոթքին, երբ որ Տիրոջ հետ հաղորդակցվում ես, ասեմ ձեզ, դրանից հետո ինչ գործել ձեռնարկես, ինչ էլ անես, քո մնացած ժամանակները, դրանք օրհնվելու են ու ավելի արդյունավետ են լինելու, քան թե այն ժամանակը, որ դու տրամադրելու ես դրանց։ Եվ Հիսուսը 6-րդ խոսքում ցույց տվեց, որ կարևոր է նաև, որ մենք առանձնանանք մեր Հոր հետ, առանձին աղոթենք։ 6-րդ խոսքը ասում է, բայց դու երբ որ աղոթք կանես, մտիր քո սենյակը եւ դուռը փակած աղոթք արա դեպի քո Հայրը, որ ծածուկումն է։ Հիսուսը ցույց է տալի, որ մենք պետք է ունենանք մեր աղոթքի սենյակը։ Հեսա մի փոքր կանցնեմ, թե որն է դա այդ սենյակը, բայց միջև ուզում եմ ասեմ, որ Հիսուսը ուներ այդ սենյակը։ Հիսուսը առանձնանում էր,
Հիսուսը առանձնանում էր սարի վրա էր աղոթում, առանձնանում էր անապատում էր աղոթում, նույնպես ունեին աշակերտները այդ սենյակը։ Աշակերտները առանձնանում էին, Պետրոսը վերնատանն էր աղոթում։ Նրանք հասկացել էին, թե ինչ կարևոր է, երբ որ մեկ անում ես Աստծո հետ։ Եվ աղոթքի սենյակը դա պարտադիր չի, որ մի սենյակում լինի։ Դա կարա լինի ճանապարհի վրա, կարող է դու զբոսնելու helնես, քո համար դա կարա լինի, կարող է լինի միգուցե դու դնում ես ականջակալները քո ականջներին ու երկրպագություն ես լսում, քո հոր հետ ես հաղորդակցվում։ Հիսուսի համար դա սարներ կամ անապատներ, կարևորը որ դու առանձնանաս քո երկնային հոր հետ։ Եվ հարցը առաջանում, սիրելիս, ո՞րն է քո աղոթքի սենյակը։ Արդյոք դու ունես աղոթքի սենյակ, որտեղ որ դու Աստծո հետ առանձնանում ես։ Եվ մենք տեսնում ենք, որ աղոթքը զոհ է պահանջելու։ Այդ զոհը կարա լինի միգուցե քո ժամանակը, միգուցե քո ինտերնետը, քո հարաբերությունները, միգուցե մեկին պետքա զանգահարեիր, մեկի հետ խոսայիր, միգուցե կարժենա այն խաղերը, որ դու հիմա դրանով խաղում ես, կամ զբաղվում ես, կամ ինտերնետային սոցիալական ցանցերը, աղոթքը ժամանակը պահանջի։ Արդյոք մենք պատրաստ ենք այդ զոհը անել եւ աղոթել։ Եվ աղոթքը ծնվում է, երբ որ մենք Աստծո խոսքի մեջ ենք, որովհետեւ Աստծո խոսքը ասում է, եթե իմ խոսքերը ձեր մեջ բնակվի, իմ խոսքը քո մեջ բնակվի, դուք ինչ էլ կխնդրեք կլինի ձեզ։ Նշանակում է, եթե Աստծո խոսքը մեր մեջ է բնակվում, մենք հաստատ կխնդրենք ու խնդրանքն էլ դա աղոթքն է։ Հալելույա։ Ու նաև Հիսուսը մի հետարքիր բան ասեց, ինքը միայն չէր խոսում առանձին աղոթելու մասին։ Հիսուսը նաև խոսում էր միաբան աղոթելու մասին, թե ինչքան էր նա կարևորում միաբան աղոթքը։ Հիսուսը հենց ինքը ասեց, եթե երկուսը երեքը միաբան հավաքվեն իմ անունով, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Ու եթե երկուսը երեքը միաբանվեն, ինչ էլ խնդրեն, նրանց կլինի։ Հալելույա։ Նաև մենք տեսնում ենք, որ Հիսուսը երբ որ պետքա գնար խաչին, ինքը մենակ չգնաց Գեթսեմանին աղոթելու։ Ինքը կարար գնար, բայց միաբանության մեջ կար զորություն։ Ինքը վերցրեց իր աշակերտներին ու ասեց՝ եկեք ինձ հետ միաբանվեք։ Ու նաև տարբեր տեղեր Հիսուսը երբ որ բարձրացավ սարը, երբ որ աղոթում էր, երբ որ ինքը այլակերպվեց, ինքը մենակ չբարձրացավ։ Վերցրեց իր հետ նաև 3 աշակերտ։ Դրա համար միաբանության մեջ կա զորություն, որտեղ քո ընկերների, քո հարազատների հետ միաբանվում ես ու վերցնում ես մի կարիք ու միաբանված այդ կարիքի համար աղոթում եք։ Փառք Տիրոջը։ Ու Հիսուսը նաև զգուշացրեց մեզ, երբ որ մենք աղոթում ենք, որ մեր սիրտը չթուլանա աղոթելու ժամանակ։ Գիտեք, Հիսուսը երբ որ աղոթեց, Հայր, եթե հնարավոր այս բաժակը ինձանից անցկացրա, ինքը մի անգամ չաղոթեց, ինքը աղոթեց 3 անգամ։ Իր սիրտը չթուլացավ։ Եղիան երբ որ աղոթում էր, մի անգամ չաղոթեց անձրևի համար։ Իր սիրտը չթուլացավ, 7 անգամ աղոթեց, մինչև իր պատասխանը տեսավ։ Ու Հիսուսը մեզ ասեց, որ Ղուկաս 18-ում է գրված, հենց առաջի խոսքում, ինչպես մի կին, որ գնաց դատավորի մոտ ու իր դատն էր պահանջում, բայց այդ դատավորը ասում է անիրավ դատավոր էր ու իր դատը չէր տեսնում։ Այնպես էլ այնքան խնդրեց, այնքան աղաչեց ամեն օր, որ դատավորը ասեց, ես սրա հարցերը պետք է լուծեմ, որ ինձ էլ չանհանգստացնի։ Եվ Հիսուսը ասեց, որքան առավել ձեր հայրը, եթե դուք խնդրեք իրան, նա կտա ձեզ։ Դրա համար թող իմ սիրտն ու քո սիրտը չթուլանա, Տիրոջ մեջ ուժեղ լինենք, աղոթների մեջ ուժեղ լինենք, հաստատ մնանք ու հավատանք, այն ամենը, որ աղոթում ենք, Տերը լսում է ու կպատասխանի մեզ։ Փառք Տիրոջը։ Իսկ հիմա կուզենամ կիսվեմ Հայր մեր աղոթքի մասին։ Կվերցնենք բոլոր կետերը ու կփորձենք արագ կերպով անցնել, որովհետև սա շատ մի լայնածավալ, մի կարելի ասել թեմա է, որ կարող ենք ժամերով խոսել սրա մասին։ Եվ Հիսուսը, երբ որ իր աշակերտներին սովորեցրեց Հայր մերը, ինքը չասեց մենակ այս աղոթքը արեք։ Ու հետարքիր բան արեց Հիսուսը, երբ որ սովորեցնում էր Հայր մեր աղոթքը, ինքը բերեց բալանս, ինքը բերեց հավասարակշռություն Հայր մեր աղոթքի միջոցով։ Երբ որ հիմա կնայենք Հայր մեր աղոթքը, ինչ է, այնտեղ 3 բան դեպի Աստված է եւ 3 բան դեպի մարդն է։ Շատ ժամանակ մեր աղոթները լինում է եսասիրական, միայն մեր մասին։ Տեր Աստված տուր ինձ սա, տուր ինձ նա, իմ կարիքները հոգա, բայց Հիսուսը այստեղ բերում է մի հավասարակշռություն։ Ինքը սկսում է 3 բան Աստծով եւ 3 բան մարդով։ 3 բան դեպի Աստված սա էր. Սուրբ թող լինի քո անունը, գա քո արքայությունը, լինի քո կամքը։ Հիսուսը երբ որ սկզբից սկսեց Աստծուն,
Ոչ թե Տեր Աստված իմ կարիքները, այլ սկզբից սկսեց Աստծով։ Եվ դրանից հետո նայում ենք 3 բան մարդուն ա վերաբերվում։ Դրանից առաջինը մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, ներիր մեր մեղքերը եւ մեզ մի տանիր փորձության։ 3 բան դեպի Աստծուն, 3 բան դեպի մարդ։ Այստեղ գալիս է կատարյալ հավասարակշռություն, թե ինչպես մենք պետք է աղոթենք։ Երբ որ աշակերտները հարցրեցին, ուզում էին սովորել, թե ինչա, ոնց աղոթեն, Հիսուսը բերեց հավասարակշռություն, ոչ թե միայն մարդկային լինի, եսակենտրոն լինի, այլ այն լինի դեպի Աստված եւ դեպի մարդ։ Եվ առաջի բանը Հիսուսը որ ասեց, դա սա էր. Հայր մեր, որ երկնքում ես։ Սկզբից թվում է թե սա մի սովորական խոսքեր է, որ մենք աղոթում ենք, որովհետև մենք սովորել ենք ամեն ժամանակ աղոթում ենք Հայր մեր, եւ դա մեր համար սովորական է, բայց ասեմ ձեզ տարիներ առաջ սովորական չէր, մանավանդ հрьяաների մեջ։ Երբ որ նրանք լսեցին Հիսուսից այս բառերը, ուզում էին իրանք քարկոծել։ Երբ որ նայում ենք 5 կտակարանը, մարդիկ ոչ մեկ անձնապես Աստծուն հայր չէին կոչում։ Մենք տեսնում ենք Աստծո խոսքում, որ Աստված երբ որ կանչում էր հայր, ինքը նկատի ուներ Իսրայել ժողովրդին, որ Իսրայել ժողովուրդ իր որդին է։ Երբ որ ինքը Մովսեսին ասեց, գնա փարավոնին ասա, որ Իսրայելը իմ որդին է, այդպես էլ ասեց։ Ու հին ժամանակներում այն ժամանակ չկար։ Մարդիկ միջև անգամ հрьяաները Աստծուն այնպես էին հարգում, որ Եհովա անունը չէին տալի, այլ ասում էին Ադոնայ, որը նշանակում է Աստված։ Ու երբ որ Հիսուսը ասեց հայր մեր, այդտեղ մի կարելի է ասել ռումբ տրակեց, որովհետև ասում էին եթե նա քո հայրն է, ուրեմն դու նրա որդին ես ու քո անձը դու հավասար ես անում Աստծուն։ Ու այստեղ երբ որ Հիսուսը աշակերտներին սովորացնում էր հայր մեր, նա նրանց փորձում էր բերել այն դիրքին, որ նրանք զավակներ են, որ նրանք որդիներ են, որ կարող են ունենալ ավելի խորը ու ավելի լավ հարաբերություն իր հոր հետ։ Եվ երբ որ նայում ենք Աստծո խոսքը, ընդամենը Հիսուսը մի անգամ է, որ ասում է իմ Աստված, ամբողջ ժամանակ երբ որ ինքը աղոթում էր կամ Աստծուն մի բան էր ուզում Աստծո մասին պատմել, ասում էր իմ հայրը, իմ հայրը։ Ընդամենը մեկ անգամ եղավ, որ Հիսուսը ասեց իմ Աստված, եւ դա եղավ խաչի վրա, ու ասեմ ձեզ, դա իմ ու քո համար եղավ, որ ասեց իմ Աստված, ինչու թողեցիր ինձ, որովհետեւ աշխարհի բոլոր մեղքը այդ ժամանակ եկել էր Հիսուսի վրա։ Ու նա կրեց մեր մեղքերը, մեր ցավերը, որ այսօր ես ու դու լինենք ազատ իր մեջ։ Հալելույա։ Եվ քանի որ Աստված մեր հայրն է, այստեղ մի հիանալի հայտնություն ունենք մենք, որ նա ամեն ժամանակ նրա մոտ մենք ամեն ժամանակ ունենք մուտք։ Եբրայեցիների մեջ 10-րդ գլխում ասում է եղբայրներ, մենք ունենք համարձակություն մոտենանք Սրբարանը Հիսուս Քրիստոսի արյունով, որ նորոգեց նոր եւ կենթանի ճանապարհ վարակույրի միջոցով, այսինքն իր մարմնովը։ Եվ փառք Աստծուն, որովհետեւ 5 տակարանում տեսնում ենք, որ բարձրագույն քահանան կարողանում էր տարին ընդամենը մեկ անգամ մտնել սրբության սրբոց եւ դրա համար պետքա գարան արյունով մտներ, բայց այսօր ես ու դու կարող ենք ամեն ժամանակ մտնել մեր հոր ներկայության մեջ այն արյունը, որ Հիսուսը թափեց իմ ու քո համար։ Եվ ասեմ ձեզ, սատանան ամեն բան կանի, ինքը կդատապարտի քեզ, ամեն բան կանի, որ դու մեղ գործես։ Դրանից հետո ամեն բան կանի, որ դու դատապարտված զգաս ու հանգարց չաղոթես, կամ կասի, որ դու Աստվածաշունչ չկարդաս, եկեղեցի չգնաս, ոչ մի շփում չունենաս Աստծո հետ, ու դու նա փորձում է, որ քեզ Աստծուց հեռացնի, բայց հանդիմանության ու դատապարտության մեջ կա շատ մեծ տարբերություն։ Սուրբ Հոգին մեզ հանդիմանում է մեղքի համար, ինքը չի դատապարտում, ու այդ հանդիմանությունը մեզ բերում է դեպի Աստծո մոտ։ Այդ հանդիմանությունն է, որ մեզ բերում է Աստծո մոտ աղոթելու, եկեղեցի գնալու, Աստծո խոսքը կարդալու։ Իսկ սատանան ամեն բան փորձում անի, որ քեզ դատապարտի, որպեսզի քեզ Աստծուց հեռացնի։ Եվ քանի որ Աստված մեր հայրն է, մենք սովորում ենք, որ մենք ապահով ենք մեր հոր ձեռքերի մեջ։ Հիսուսը Հովհաննես 10:29-ում ասեց. Իմ հայրը, որ նրանց տվավ ինձ, ամենից մեծն է, եւ ոչ ոք չի կարող իմ հոր ձեռքից հափշտակել նրանց։ Հիսուսը ցույց է տալի, որ Աստված մեր հայրն է ու մենք ապահով ենք նրա ձեռքերի մեջ։ Ոչ մեկ չի կարողանա իր ձեռքերի մեջից մեզ հափշտակի։ Հալելույա։ Ու քանի որ Աստված
մեր սիրող հայրն է, մենք ստեղ սովորում ենք մեր հնարավորությունների մասին, թե ինչեր ունենք։ Աշակերտները միգուցե վախի մեջ էին, տագնապի մեջ էին, մտածում էին իրենց վաղվա օրվա մասին, ասում էին թե ինչ կուտենք վաղը, ինչ կհագնենք վաղը, բայց Հիսուսը ասեց, որ դրանք հեթանոսներն են մտածում։ Օրվա հոգսը բավական է իր համար, բայց ասեց խնդրեք Աստծո արքայությունը, իր թագավորությունը ու ամեն բան կտրվի մեզ, որովհետև ունենք մենք սիրող հայր, որը հոգ է տանում մեր համար։ Հալելույա։ Նաև մեր Աստված, մեր հայրը ցույց է տալի մեր արժեքը, որովհետև Աստծո խոսքում Զաքարիայի մեջ ասում է, որ Աստված պահել է մեզ իր ձեռքի մեջ ու մեզ կպնողը Աստծո աչքի բիբին է կպնում։ Այդքան թանկ ու արժեքավոր ենք մենք մեր հոր համար։ Հալելույա։ Ու նաև կուզեմ վերջի տեղը կարդամ եւ փորձեմ կրճատել, քանի որ Աստված մեր հայրն է, մենք պետք է սովորենք կարգ ու կանոնի մեջ լինել։ Եբրայեցիների 12:5-ի մեջ ասում է. «Եվ մի մոռանաք այն մխիթարությունը, որ ձեզ հետ ինչպես որդիների հետ է խոսում։ Իմ որդյակ, մի անարգիր Տիրոջ խրատը, եւ ոչ էլ վհատվիր նրանից հանդիմանված ժամանակը, որովհետև Տերը իրան սիրողին խրատում է, նա ծեծում է ամեն որդի, որ ընդունում է։ Եթե խրատին համբերենք, Աստված ձեր հետ ինչպես որդկանց հետ կվարվի, որովհետև որ որդին է, որ հայրը նրան չի խրատում, բայց եթե առանց խրատի էիք, որ ամենը մասնակից եղան, ուրեմն խորթեք եւ ոչ որդիկ»։ Աստծո խոսքը ցույց է տալի, քանի որ նա մեր հայրն է, նա մեզ կարող խրատի։ Դրա համար պետք է մեր սրտերը չթուլանա, պետք է մենք չտխրենք, երբ որ Աստված մեզ խրատում է, այլ ուշադիր լինենք եւ լսենք Աստծո ձայնը եւ փորձենք ամեն բանում Տիրոջը հետևել։ Փառք Տիրոջը։ Եվ հաջորդ տեղը, որ Հիսուսը ցույց տվեց, դա առաջինը դա սա էր, որ ասեց հայր մեր, որ երկնքում ես, մեզ ավելի մոտեցրեց մեր հոր հետ, որ մենք կանչենք ոչ թե միայն Աստված, այլ կանչենք նաև մեր հայր, որ հոգ է տանում մեր համար։ Հիսուսը երկրորդ բանը, որ աղոթում էր, ասեց. «Սուրբ թող լինի քո անունը»։ Ու եթե ուզում ենք հասկանալ այստեղ, ինչի համար Հիսուսը այս աղոթքը արեց, պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում անուն, ու պետք է հասկանանք, թե ինչ է նշանակում սուրբ։ Երբ որ նայում ենք Աստվածաշունչը, հին կտակարանը, տեսնում ենք, որ երբ որ անուններ էին դնում էին մարդու անձի, դա կապն էր մարդու անձի ու բնավորության հետ։ Այսօր մեր երեխաները, երբ որ ծնվում են, մենք արդեն որոշում ենք նրանց անունները, եթե տղա լինի սա կդնեմ, եթե աղջիկ լինի նա կդնեմ, բայց երբ որ մենք քննում ենք հին կտակարանը, տեսնում ենք, որ հրեաները այդպես չէին վարվում։ Նրանք սպասում էին, անուններ չէին որոշում, եւ երբ որ երեխան ծնվում էր, նրանք նայում էին նրա անձին, բնավորությանը եւ դրա համապատասխանել նրան մի անուն էին դնում։ Հասարակ օրինակ, եթե վերցնենք Եսավին եւ Հակոբին, թե ինչու նրանք այդպես անվանվեցին, սա էր պատճառը։ Նրանք երկվորյակներ էին, զույգեր էին, եւ առաջինը ծնվեց Եսավը, ու Եսավը ասում է, որ մազոտ էր, ու նրա անունը դրեցին Եսավ, քանի որ ինքը մազոտ էր, հենց թարգմանաբար այդպես է նշանակում։ Երկրորդի անունը դրեցին Հակոբ, որովհետև Հակոբ նշանակում է մեկի գարշապարից բռնող հետևող։ Եվ երբ որ նայում ես պատմությունը, Հակոբը բռնում է իր անդրանիկ եղբոր գարշապարը ոտքից ու այդպես էլ իր անունը դնում են Հակոբ։ Ու երբ որ նայում ենք Աստվածաշունչը, Աստծո խոսքը, Աստված հայտնում է իր անունները, ու այդ ամեն անունները ցույց են տալի Աստծո անձը, Աստծո բնավորությունները։ Եթե վերցնենք օրինակի համար, Եհովա Իրե, որը նշանակում է Աստված կհոգա։ Աստված Աբրահամին ասեց, որ զոհի միածին միակ որդուն Իսահակին, ու դա շատ թանկ էր իր համար, որովհետև Աբրահամը շատ էր սիրում իր որդուն։ Ու երբ որ բերում է, որ զոհի, Աստված ինչ անում, հոգում է նրա կարիքը։ Այնտեղ մի խոյ է լինում եւ նա խոյը երբ որ զոհաբերում է, ասում է Եհովա Իրե այդ վայրի անունը, որը նշանակում է Աստված կհոգա։ Ու Աստված այդտեղ բացում է իր անձը, իր բնավորությունը, որ Աստված հոգատար Աստված է։ Եվ նաև մեկ ուրիշ անուն, որը սա է, Եհովա Իրե, նշանակում է Աստված բժշկող Աստված է։ Ելից 15-րդ գլխում, երբ որ Իսրայելի ժողովուրդը անցնում էին անապատով ու եկել էին մի վայր, որի անունը Մերա էր, եւ այնտեղ ուզում էին ջուր խմեին, բայց ջրերը քանի որ դառնացած էին, չէին կարողանում խմել,
Աստված Մովսեսին ասեց, որ մի փայտ գցի ջրի մեջ ու ջրերը կքաղցրանան։ Ու այդտեղ Աստված ասեց. Ես եմ քո Աստվածը, քո բժիշկը։ Ու այդտեղ տեսնում ենք Եհովա Ռաֆա, Աստծո անունը։ Եվ այստեղ Աստված բացում է, որ նա մեր բժիշկն է, որը բժշկում է մեզ հոգեպես, մարմնապես, ֆիզիկապես, էմոցիապես։ Եվ եթե ուզում ենք հասկանանք, թե ինչ է նշանակում Սուրբ թող լինի, եթե աղոթում ենք Սուրբ թող լինի, նշանակում է մենք պետք է հարգենք ու պատվենք Աստծուն։ Եվ կարող ենք դա միայն անել, եթե հասկանանք մեր Աստծո բնավորությունը, մեր Աստծո անձը, որ Աստված հոգատար Աստված է, Աստված խաղաղության Աստված է, Աստված բժշկող Աստված է։ Երբ որ Հիսուսը ցույց էր տալի աղոթքի միջոցով, ասեց Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ թող լինի քո անունը, մենք պետք է հասկանանք, որ ասում ենք Սուրբ թող լինի քո անունը, որ Աստված բժշկող Աստված է, Աստված խաղաղության Աստված է, Աստված հոգ տանող Աստված է, Աստված ամեն բան ստեղծող Աստված է։ Հալելույա։ Ու հաջորդ բանը Հիսուսը որ աղոթեց դա սա էր. գա քո արքայությունը։ Ավետարանի մեջ հանդիպում ենք շատ տեղեր, որտեղ խոսում է Աստծո արքայության մասին։ Հովանես Մկրտիչը, երբ որ սկսում էր, ինքը Մատթեոս 3:2-ում ասում է, որ ինքը քարոզում էր, ապաշխարեցեք, որ մոտեցել է Աստծո թագավորությունը։ Հիսուսը ինքը շրջում էր գյուղերն ու քաղաքները, ու երբ որ քարոզում էր, ասում է, քարոզում էր Աստծո արքայությունը։ Ու Աստծո թագավորությունը դա հավիտյան թագավորությունն է։ Սաղմոս 145:13-ում ասում է. Քո թագավորությունը ամենահավետ թագավորությունն է։ Մյուս Սաղմոսում ասում է. Տերը երկնքումը հաստատեց իր աթոռը եւ նրա թագավորությունը տիրում է բոլորին։ Հալելույա, մեր Աստծո արքայությունը դա հավիտենական թագավորությունն է։ Ու երբ որ աղոթում ենք գա քո թագավորությունը, նշանակում է պետք է աղոթենք հոգիների փրկության համար։ Նշանակում է պետք է աղոթենք, որ մշակներ դուրս գան Աստծո հունձքի մեջ։ Նշանակում է, որ պետք է աղոթենք, որ Քրիստոսը վերադառնա։ Փառք Տիրոջը։ Ու ամեն թագավորություն ունի իր թագավորը։ Մեր Աստծունը թագավորությունը, ասեմ ձեզ, դա դեմոկրատիա չի։ Եվ սատանայի միակ սխալը սա էր, ինքը կարծում էր, որ Հիսուսին սպանելով կվերցնի իր ձեռքից թագավորությունը, բայց ասեմ ձեզ, թագավոր ծնվում են, թագավոր չեն դառնում։ Դրա համար սատանան ինչքան էլ ուզեցավ իրան սպանել, ինչքան էլ ուզեցավ մի բան անել, չկարողացավ, որովհետև Հիսուսը ծնվել էր թագավոր, ոչ թե թագավոր դարձել էր, այլ ինքը թագավոր էր ծնվել։ Հալելույա։ Եվ մյուս բանը Հիսուսը որ աղոթեց դա սա էր. լինի քո կամքը։ Ինչ է նշանակում լինի քո կամքը։ Մենք պետք նշանակում է, որ պետք է հնազանդվենք Աստծո կամքին ամեն ժամանակ, կլինի փորձությունների, կլինի դժվարությունների ժամանակ։ Հիսուսի կյանքում եկավ, ինքը այս աղոթք արեց ու ապացուցեց այս աղոթքով։ Իր խոսքը գործեր, որովհետև երբ որ եկավ Գեթսեմանիում ու աղոթում էր, Տեր, եթե քո կամքն է, թող այս բաժակը եռանա ինձանից, բայց ոչ թե իմ, այլ քո կամքը թող լինի։ Ու Հիսուսը տեսնում ենք, որ անում է Աստծո կամքը, թեև անցավ շատ դժվարությունների, շատ փորձությունների միջոցով, բայց նա կատարում է Աստծո կամքը։ Եվ եթե այստեղից երբ որ մենք անցնում ենք, գալիս է 3 բանը դեպի մարդուն։ Եվ դրանից առաջինը սա էր, որ Հիսուսը աղոթեց. մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր։ Հացը դա հիմնական բանն է մեր կյանքերում։ Եվ շատ հետաքրքիր է, Հիսուսը երբ որ աղոթեց, ինքը չաղոթեց. Հայր Աստված, դու մեզ մեր ամենօրվա միսը կամ տուր մեզ մեր ամենօրվա գինին։ Ինքը աղոթեց. դու մեր ամենօրվա հացը։ Հացը դա մեր կյանքի հիմնական բաներից մեկն է եւ ամենակարևոր բաներից մեկը։ Ու ասեմ ձեզ, սատանայի հնարքներից մեկը որն է, նա փորձում ամեն ժամանակ, որ տեսնենք, թե ինչ չունենք։ Եթե մենք տեսնենք, թե ինչ արդեն ունենք, մենք ամեն ժամանակ գոհացող սիրտ կունենանք։ Բայց եթե նկատենք, թե ինչ չունենք, Իսրայելի ժողովրդի մեջ ամեն ժամանակ կտրտնջանք։ Իսրայելի ժողովուրդը ուներ մանանան, ուներ հացը, բայց շարունակ տրտնջում էին, ասում էին մենք միշտ չունենք, սա չունենք, նա չունենք։ Բայց եթե իրանց աչքերը բացվեր, տեսնեին, որ անապատի մեջ ունեն հաց, հաստատ գոհացող սիրտ կունենային։ Դրա համար այսօր փառք տուր, գոհացիր Աստծուն, այն ամեն ինչի համար, որ դու արդեն ունես։
Ու այստեղ տեսնում ենք, որ Հիսուսը սովորեցնում է մեզ, որ մենք աղոթենք մեր ֆիզիկական կարիքների համար։ Մատթեոս 7:9-ում ասում է. կամ ով է ձեզանից այն մարդը, որ նրանից իր որդին հաց ուզի, միթե քար կտա նրան։ Ու եթե մեր երկրավոր հայրը դա այդպես չի անի, որքան առավել մեր երկնային հայրը բարիքներ կտա իրենից խնդրողների համար։ Եվ նաև չլինենք միայն աղոթողներ, այլ լինենք նաև գործողներ։ Հակոբոս 2:15-ում ասում է. եթե մի եղբայր կամ քույր ունենա մի բանի կարիք, հացի կարիք, ոչ թե միայն աղոթեք իր համար, ասեք Աստված օրհնի քեզ, այլ նաև լրացրեք իր կարիքը։ Չլինենք միայն աղոթողներ, այլ լինենք նաև գործողներ։ Մյուս բանը Հիսուսը որ աղոթեց դա սա էր. ներիր մեր մեղքերը։ Այստեղ ասում է, եւ թող մեր պարտքերը, ինչպես մենք ենք թողնում մեր պարտականներին։ Եվ գիտեք, այսօր որ մարդկանց հետ խոսում ես, շատերը ասում են, Աստված ինձ փրկել է, Աստված ներել է իմ մեղքերը, ու ես էլ ոչ մի մեղք չունեմ։ Բայց ասեմ ձեզ, առաջին Հովհաննես 1:8-ում, որ Աստծո խոսքը ասում է, որ բոլորս էլ մեղավոր մարդիկ ենք։ Մենք միշտ էլ կունենանք այդ պատերազմը մեղքի հետ, բայց շատերը ասեմ ձեզ, արդեն համակերպվել են դրա հետ, ասում են թե նորմալ է, ամեն բան սովորական է, բոլորս էլ մեղք պետք է գործենք ու ապրում են մեղքի կյանքի մեջ։ Բայց ասեմ ձեզ, 8-րդ եւ 9-րդ խոսքի մեջ որպես մի կամուրջ լինի, որովհետև շատերը կանգնում են կամուրջի առաջ եւ չեն ուզում քայլ անեն, բայց երբ որ քայլ ես անում դու դեպի Աստծուն, որ ել ավելի մաքրվես, ել ավելի սրբվես, 9-րդ խոսքում ասում է, բայց Աստված հավատարիմ է։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, Աստված կմաքրի մեզ ու կլվա մեզ ամեն անիրավությունից։ Դրա համար մեղքի պատերազմը միշտ էլ լինելու է։ Մենք պետք է արթուն լինենք եւ պատերազմենք մեղքի դեմ։ Ու հիշենք, որ ունենք մի քահանա, կատարյալ։ Մենք ունենք Տեր Հիսուսին, որ իր արյունը տվեց, որ մաքրի ու լվա մեզ։ Մեր ներկա, մեր գալիք, մեր այսօրվա գործերի սխալների համար։ Եվ այստեղ երբ որ Հիսուսը աղոթում էր, ներիր մեր պարտքերը, նշանակում Հիսուսը ասեց մեր, ոչ թե իմ։ Բոլոր աղոթները որ լինում է, այստեղ տեսնում ենք, մեր ամենօրվա հացը, Հիսուսը չասեց իմ ամենօրվա հացը, մեր մեղքերը, Հիսուսը չասեց իմ մեղքերը, մեզ փորձության մի տար, չասեց ինձ փորձության մի տար, այստեղ Հիսուսը խոսում է հոգնակի, ասում է մեր մեղքերը ներիր, նշանակում է ինչպես Նեհեմիայի մեջ էր ասում, Նեհեմիան աղոթում էր իր ազգի համար, իր ազգի ներման համար, ու ասում էր Տեր Աստված, մենք մեղացել ենք, Իսրայելի ազգը, մեր ժողովուրդը մեղանչել է, իմ հայրը իմ տունը մեղանչել է, խնդրում ենք ներիր մեր մեղքերը։ Դրա համար մենք պետք է աղոթենք, ոչ թե միայն մեր բարեկամների, հարազատների, հայ ժողովրդի համար։ Եվ վերջին բանը, որ Հիսուսը ասեց, դա սա էր. մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզ ազատիր։ Ասեմ ձեզ, սիրելիներս, Աստված ոչ մի չար բանով մեզ չի փորձում, այլ մենք մեր ցանկություններից ելած ենք փորձվում։ Բայց ես քանի անգամ նկատել եմ Աստվածաշնչում, որ Աստված փորձում է մեզ քննության տեստերի մեջով անցկացնում։ Ինքը տեստերի մեջով անցկացրեց Աբրահամին, ինքը ասեց քո միածին որդուն տուր զոհիր ինձ համար։ Տեսնում ենք, որ Աբրահամը անցավ մի քննության միջոցով, որպեսզի Աստված տեսներ, թե ինչ կա նրա սրտի մեջ։ Տեսնում ենք, որ Հոբն է անցնում քննությունների ու տեստերի միջոցով, Եզեկիան է անցնում, Աստված ասում է թողեց, որ տեսնի, թե ինչ կա նրա սրտի մեջ, որովհետև Աստված քննում է մեր սիրտը, ուզում է իմանա, թե ինչ կա մեր սրտի մեջ։ Եվ դրա համար մենք ունենք Սուրբ Հոգու կարիքը, նրա զորության կարիքը, որ այս ամեն դժվարությունների, ամեն փորձությունների մեջով միայն նրանով կարողանանք անցնել։ Ու այսօր կուզենայի միաբան աղոթեինք եւ կաղոթեինք Հայր մեր աղոթքը իրար հետ։ Հուսով եմ մի փոքր հասկացանք, թե ինչ կարևոր է Հայր մեր աղոթքը, թե ինչ բացատրեց Հիսուսը մեզ, ինչ սովորեցրեց մեզ Հայր մեր աղոթքի մեջ։ Եվ այսպես կարա մեր կյանքը, մեր աղոթքի կյանքը փոխվի։ Երբ որ աղոթում ենք Հայր մեր աղոթքը, Հիսուսը սովորացրեց, որ մենք ունենք հավասարակշռություն, ոչ թե միայն մեր մասին, մեր ցանկությունների, մեր անձի համար աղոթենք, այլ ինքը ցույց տվեց 3 բան դեպի Աստված, 3 բան դեպի մարդ։ Սկզբից սկսեց Աստծով. Հայր մեր,
որ երկնքում ես, ցույց տվեց, մոտեցրեց մեր հայր Աստծուն, որպես անձնական հայր, ու հետո որ նայում ենք, սուրբ թող լինի քո անունը, եւ այսպես այսօր անցանք։ Հիմա կուզենայի, որ միաբան աղոթենք, հայր մեր աղոթն էլ, հասկանանք, թե ինչ խորը իմաստ ունի, եւ աղոթելուց, երբ որ աղոթես, թող սա ուղղակի խոսքեր չլինի, սա ուղղակի հասկանալով դու աղոթիր։ Փառք Տիրոջը, հալելույա Հիսուս ջան, Տեր ամբողջ փառքն ու պատիվը տալիս ենք քեզ։ Շնորհակալ ենք Տեր այսօրվա համար, այսօրվա խոսքի համար Տեր, աղոթում ենք Տեր Հիսուս, որ այսօրվա խոսքը Տեր, ինչպես սերմ Տեր, մեր սրտերի մեջ ընկնի ու իր ժամանակին, իր բարի պտուղը տա։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս, որ դու սովորացրիր մեզ ու ավելի խորը մոտեցրիր մեր հոր հետ։ Շնորհակալ ենք Տեր Հիսուս, որ դու բացեցիր, թե ինչպես պետք է աղոթենք Տեր, ոչ թե լինենք միայն եսակենտրոն Տեր, այլ աղոթենք դեպի մեր հայրը, դեպի մեր Աստված, որը հոգում է մեր կարիքները, որը ամեն ժամանակ մեր հետ է, որը խաղաղության Աստվածն է, որը մեր բժիշկն է, որը մեր Ադոնայ Աստվածն է, որ ստեղծել է երկինքն ու երկիրը, որը պահում է մեզ իր ձեռքերի մեջ, ու դու ասացիր, որ ոչ մի բան, ոչ մեկ չի կարող Հայր Աստծո ձեռքերի մեջ ձեզ խլել։ Փառք ու պատիվ ենք տալի ու գալիս ենք Տեր, այս աղոթքը անում ենք քո առջև Տեր, հասկանալով ու գիտակցելով Տեր, ու ասում ենք Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը, թող գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզի տուր, մեզ ների մեր մեղքերը, ինչպես մենք կներենք մեր դեմ մեղք գործածներին, ու մեզ փորձյան մի տանիր, ապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունն ու փառքը, հավիտյանս, ամեն։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն ձեր համար, որ նայում եք, հետևում եք, ձեզ օրհնված օր ենք ցանկանում եւ փառք Աստծուն այս ժամանակների, այս պահի համար, որ իրար հետ ենք։ Ամեն։